Երևանում քայլելը ինչ օգուտ տվեց, ինչը կանխվեց։ Երևանում քայլելը օգուտ տվեց նրանով, որ ժողովուրդը համախմբվեցին։ Ժողովուրդը ճշմարտապես արթնացավ, տեսավ ինչա կատարում սահմաններում։ Երևանի քայլելը դա է, բայց մենք չենք իմանում, որ հերթական անգամ կարան մեր ռազմաքաղաքական ղեկավարությունը սեփական ժողովրդին նորից խափի։ Ասի կասեցրել եմ ընթացքը, գործընթացը կասեցված է, բայց փապը ասել կասեցված, ասելը սառեցված է, ժամկետ չի նշել, ինչ է դուք ինչ էիք սպասում, այս կառավարությունից դուք այլ բան էիք սպասում։ Հետո ես ուզում եմ, որպես այս գործընթացին առաջին օրվանից հետևող, ասեմ, որ ժողովուրդը արթնացել էր այն ժամանակ, երբ որ կիրանցիներն էին ոտքի կանգնել ու այստեղ մենակ կոտորվում էին։ Բայց մենք կիրանցիների հետ առաջ օրից էլ մենք ստեղ ենք եղել։ Ես տարբերություն չեմ դրել ինձ համար, ոսկեպարից եմ, թե կիրանցի եմ, հայ եմ, եւ յուրաքանչյուր հայ պարտավոր էր ներկա գտնվել այստեղ։ Ու դուք տեսաք, շատ են այստեղ ներկա գտնվել։ Սրբազան հայր հոր գլխավորությամբ բոլորը ներկա են եղել ու դեմ են եղել միակողմանի սահմանազատմանը, եւ այդ ամեն ինչը այդ արարելուց հետո, որ հասանք Երևան, սառեցվում է, փափուկ բարձնելով ժողովրդի գլխի տակին, նորից ժողովրդի հետևից սկսեցին գործելը։ Դա մենք ակնհայտ տեսանք, որ ստի կեղծիկի մեջ ենք, նորից ժողովրդին խափում են։ Եվ այսօր ես դրա համար Երևանից հասել եմ ստեղ, իմ ժողովրդի մոտ կայնելու։ Ես ասել եմ, ինձ համար տարբերություն չկա, Կիրանց, Գորիս, Սիսյան, որտեղ որ ժողովրդի հետ խնդիր եղավ, ես ընդ էլ կայնելու եմ։ Պարոն Աբսուդյան, երեկվա ամեն դեպքում փաստաթղթի ստորագրումից հետո քայլերի մեջ փոփոխություն, ճանապարհային քարտեզի փոփոխություն, հետագա ինչ քայլեր սպասենք։ Ոչ մի բան, պարզապես ժողովրդին ասել էին, որ կամուրջ կոչեցյալ, կամուրջի հատվածը եւ գյուղի այն հատվածը, որը որ չի ընկնում հակառակորդի տարածք, այդ բնակելի բնակարանները նորից խափեցին ժողովրդին, սեփական ժողովրդին խափեցին։ Շարժումը նկատի ունեմ, շարժման քայլերից ինչ սպասենք, գործողություններից ինչ։ Քայլան շարժումից կսպասենք, հավատացած եք եղել, որ լավ ալելու, ժողովուրդ արթնացել է, ժողովուրդը վստահում է մի մարդու, սրբազան հորը վստահում է, եւ այսօր սրբազանի կողքը կայնած են բոլոր ժողովուրդները, հայ ժողովուրդը վերջապես արթնացել է, հասկանում է ինչա կատարում։ Դուք երեք ինքներդ տեսաք, որ սրբազանի հետ քայլելու ժամանակ քանի հազար ոստիկանական ուժեր էին բերել կուտակ, թեվը փակելու խնդրում էին մարդ տվեք, այդ ոստիկանության զորքերը կբերեք ընդ, ոչ թե սեփական ժողովրդի դեմ բերեք բանը, 2000-ով 3000-ով սեփական բանը, սեփական ժողովրդի դեմ ոստիկանության զորքերը կիրառեք։ Մենք ինքներս տեսանք, որ ինչա կատարվում։ Այսօր դրան են տանում, որ սեփական ժողովրդի դեմ կիրառում են ոստիկանության զորքերը։ Ոստիկանության զորքերը այդքան ուժեղ են, կիրառեք սահմանում, տարեք պետական սահմանի պահպանություն իրականացրեք։ Ալիևը ամեն օր մատ է թափտալի մեզ վրա, Ալիևի դեմ կիրառեք, ոչ թե սեփական ժողովրդի վրա կիրառեք։ Եվ այսօր ներողություն եմ խնդրում, հա, միջով այդ գործընթացները գնում են, խոստումներ են հնչում, որ լավ է լինելու եւ այլը, հողի վրա իրականությունը լրիվ այլ է։ Այսօր արդեն ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները եկել էին, քարտեզներն էին ուսումնասիրում, որ հասկանան, երբ բանակը իջնի, իրենք ընդեղ տեղակայվեն։ Այսինքն, նայեք, ստացվում է, որ ինչ որ քաղաքական պրոցեսներ են փորձում գեներացնել, իսկ այստեղ հողի վրա ոչ ոք չի սպասում, ոչ կառավարությունն է սպասում, ոչ էլ այնտեղ Ալիևն է սպասում, որ այդ քաղաքական պրոցեսները ի վերջո կյանքի կոչվեն։ Բանի ջան, դուք ինքներդ եք տեսել, որ ժողովուրդը ինքնաբուխ նորից դուրս է եկել։ Ես քաղաքում եմ եղել, լսել եմ, որ այդպիսի բան է եղել։ Ես եկել եմ իմ ժողովրդի մոտ, ու ժողովուրդը հաստատ թույլ չի տա նման քայլեր իրականացնեն։ Այս ժողովուրդը հերոս ժողովուրդ են, իլեմ ասում, 91-93 թվականին պատմություն են կերտել, հաղթանակ են կերտել։ Եվ այդ ոչ չեն թույլատրի, որ այդ պատմությունը ոչ մեկ պղծի։ Եվ այսօր իրենք իրենց հողի վրա համուր կայնած են, պաշտպանելու իրենց սեփական տունը, իրենց հողը, իրենց ազատագրածը։ Յուրաքանչյուր գյուղից գրեթե 20-30 զոհ է եղել։ Այդ տարունը ես էլ եմ ասում, մինչև հիմա չի սառել։ Այս մարդիկ պատրաստ չեն Թուրքիա հետ ապրելու։ Եթե ինչ-որ մեկը կա Թուրքիա հետ ուզում ապրի, թող կա ապրի, կիրանցիներ, ոսկեպարտիներ, բաղանիսեցիներ, մնացածը պատրաստ են իրենց տները հատկացնեն, թող կան այդ, ովքեր որ ուզում են Թուրքիա հետ ապրեն, ԿՊԿ-ներից, ովքեր որ ուզում են ապրեն,
Թուրքի հետ թող կան ապրեն ստեղ, ոչ թե ժողովրդին կոչանեն, որ հանգստացեք, դա ադրբեջանական հող է։ Ադրբեջանական հող դուք տեսնում եք, հա, մարդկանց տներն են տալիս, 20 թվականին, 21 թվական կադաստրի վկայական մարդկանց տվել են, այսօր մարդիկ, մարդկանց փորձում են իրենց տներից հանեն։